Դեկտեմբերի 7-ին Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու նահատակած պուրակում կատարվեց հոգեհանգստյան կարգ 1988 թվականի աղետալի երկրաշարժի զոհերի հիշատակի համար։ Արարողությունը կատարեց Գուգարաս թեմի առաջնորդ Հովնան եպիսկոպոս Հակոբյանը։ Սրբազան հայրը ցավով անդրադարձավ 33 տարի առաջ մեր երկրին պատուհասած աղետին, մարդկային և նյութական անդառնալի կորուստներին։ Սրբազանը հիշեց երջանկահիշատակ Վազգեն առաջինի աղոթքն այդ օրերին, երբ վեհապարը ծնկաչոք խնդրում էր, որ Տերը ողորմի մեր երկրին և ժողովրդին, որ կարողանանք ուժ գտնել և անմեղ զոհերի անկատար երազանքների իրականացնողը դառնանք։ Ահա այստեղ մենք ամենքս հավաքված աղոթք ենք բարձրացնում մեր ամեղ զոհերի համար և Աստծուց խնդրում, որպիսի Տերը այդ բոլոր չար աղետները, չար մտածումները և չար խորհուրդները իջիք դարձնի Հայաստան աշխարից։ 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղական ժամանակով 11:41-ին ընդամենը 30 վայրկյան տևած ցնցումների հետևանքով զոհվեց 25,000 մարդ Հայաստանի հյուսիսային հատվածի Սպիտակ, Գյումրի, Վանաձոր, Ստեփանավան քաղաքներում և հարակից բնակավայրերում։ 100,000 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստացավ, 500,000 մարդ մնաց անօթևան։ Ամեն տարի այս տխուրը հիշելու խորհրդային է, որ մենք պետք է կառուցենք ամուր երկիր։ Եվ ես ցանկանում եմ գալիք սերունդները, որպես ճիշտ տեսնեն նման հարցերը, ապրեն անվտանգ ապահով երկրում։ Մեր փոքր ազգի համար 25,000 զոհը ահավոր կորուստ է։ Այս պատերազմի ժամանակ այս զոհերը ահավոր կորուստ են։ Դրա համար ամեն մի զոհի հիշատակին մենք պետք է անպայման ազգովին կարողանանք հիշել նրանց և գոնե մնացածները հիշելով անցածներին կարողանան ներկայի ժողովրդին պահել այնպես, որ գոնե նրանք սփոփան գտնեն այս երկրում ապրելու և արարելու համար։ Արդեն 33 տարի դեկտեմբերի 7-ին հայ առաքելական եկեղեցու բոլոր թեմերում աղոթք է հնչում աղետի զոհերի հոգիների հանգստության համար։ Մարդիկ հարգանքի տուրք են մատուցում, ծաղիկներ խոնարում հիշատակը հավերժացնող հուշարձանների մոտ։ Կիսվում սարսափելի օրվա հիշողություններով, մխիթարական խոսքեր ասում միմյանց։